Շնորհակալություն, ես էլ փորձեմ պարոն Խաչատրյանի հարցին անդրադառնալ, այդ 2.6 միլիարդ եվրոն, պարոն Խաչատրյան, դա ոչ ամբողջությամբ վարկ է, ոչ ամբողջությամբ դրամաշնոր, կա դրա մեջ կոմպոնենտ վարկային, կա դրա մեջ դրամաշնորային, վարկն էլ ենթադրում է, որ ինքը լինելու է արտոնյալ պայմաններով վարկ, այսինքն դա չի կարելի մնացած վարկերի հետ համեմատել, ճիշտ եք ասում, մի քանի ուղղություններով այդ վարկը պիտի կամ միջոցները պիտի բաշխվեն, ՓՄԶ, ենթակառուցվածքների զարգացում, Սյունիքի մարզում առանձին ծրագրեր, ընդհանուր ուղղությունները համաձայնեցվել են, հիմա արդեն կոնկրետ ծրագրի վրա են աշխատում, բայց մի բան եմ այստեղ ուզում անպայման շեշտել, որ Հայաստանում ներկայումս խնդիրը շատ ավելի կախված է ոչ թե փող ստանալու, այլ փողը ծախսելու հետ։ Եվ շատ դեպքերում անգամ պատշաճ ֆինանսավորման դեպքում մենք խնդիր ունենք այդ ծախսերը լիարժեք ու ժամանակին կատարելու, այսինքն կատարողականը, ինչու նաև բյուջեի քննարկումների ժամանակ այդ մասին բավականին խոսում ենք, կատարողականի խնդիրը շարունակում է ակտուալ մնալ։ Հիմա այս բան չկա, այնպիսի ծրագիր, որը պետք է իրականացվի եւ փողի բացակայության պատճառով չի իրականացվում։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ հյուսիս-հարավին, հյուսիս-հարավի խնդիրը նաև ինձնից լավ գիտեք, բարդացել է նրանով, որ մենք 10-12 տարի առաջ սկսել ենք այդ ճանապարհը կառուցել ու մարդիկ եթե արդեն արհեստական բանականություն են ստեղծում, որ իրենց խնդիրները լուծում են, մենք 10 տարի առաջ սկսած ծրագիրը, չգիտեմ, 10 տարում երևի քանի տոկոսն ենք այդ ծրագիրը իրականացրել, վերջում է պարզվել է, որ այն ինչը որ պիտի արվեր, արվել է կիսատ, անորակ, որից հետո հարուցվել են քրեական գործեր, այսինքն եղած աշխատանքը, որը որ կատարվել է, մի բան էլ պետքա դա շտկվի նոր գնան առաջ։ Բայց նաև ձեզ կխնդրեմ, քանի որ վաղը կառավարության այդ հարցը պատասխան է, այդ հարցը ուղղել կառավարությունը Կարծում եմ վարչապետը կամ փոխվարչապետը կամ նախարարը ավելի հանգամանալից կպատասխանին ու այս հարցը շատերին հետաքրքրում, շնորհակալություն։